Թույլ չեն տալիս ներս մտնենք, մենք ժամեր շարունակ այստեղ կանգնեցինք եւ հետո արդեն մեզ հայտարարեցին, որ պետք է գնանք, որովհետեւ անորոշ վիճակ է եւ ոչինչից տեղյակ չենք։ Ես չեմ կարող ոչինչ նման մեկնաբանություններ տալ, մեզ թույլ չեն տվել ներս մտնել եւ դա մեր մասով չի, ես ոչինչ տեղյակ էլ չեմ անկեղծ ասած, որ որևէ բան ձեզ կարողանամ մեկնաբանել կամ ասել։ Ես շշալցման արտադրամասում եմ։ Գայանե Իսպիրյան։ Իսկ տեխնիկայի հետ կապված խնդիրներ չի առաջանա, երբ որ երկար Իհարկե կառաջանա, իհարկե կառաջանա, ոնց կարող է չառաջանալ։ Ամբողջ սպիրտ ա ներսում, դրա վտանգը։ Եթե մարդը մի քիչ գիտակից լինի, կհասկանա, որ սա արդեն իսկ պայթյունավտանգ է այս ամենը այսպես, այս շոգ եղանակին թողնելը։ Ցիստեռներ ունենք դրսում բոլորը լիցքավորված սպիրտով, ինչի մասին է խոսքը։ Մնացածն էլ ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, թողնում եմ մեր կառավարության, մեր վարչապետի խղճին, այսքան մարդու այս անհասկանալի վիճակը, գործազրկությունը։ Մնացածը թող պետությունը, պարոն վարչապետը շատ միշտ ասում էր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դե ուրեմն թույլ տվեք, որ մենք հպարտ կարողանանք քայլենք մեր հանրապետությունում։ Մենք ոչինչ ձեզանից չենք ուզում, մենք միայն մեր աշխատանքն ենք ուզում, ուրիշ ոչինչ չենք ուզում։ Շնորհակալություն։